Արժեքը 200 000 եվրո։ Նոր սերնդի երաչափ տպիչը արդեն քիմիական ֆիզիկայի ինստիտուտում է։ Գիտության կոմիտեի գիտասարքերի ձեռքբերման ծրագրով գնված ստերոլիտոգրաֆը հնարավորություն է տալիս իրականացնելու տպագրություն ֆոտոպոլիմերների օգնությամբ, ավելացնելով տարբեր տեսակի կերամիկաներ։ Լույսի ալիքի ազդեցությամբ գիտաշխատողները կարող են ստանալ անդրաժեշտ իմպլանտը։ Սարքը մեզ հնարավորություն է տալու մեր հետազոտությունների մեջ ստանալ բիոքայքայվող, բիոհամատեղելի իմպլանտներ, քանի որ մենք մեր ծրագրերի շրջանակներում մշակում ենք հատուկ խառնուրդներ։ Բիոքայքայվող իմպլանտի ստացման համար օգտագործում են կենդանիների ոսկորները որպես հումք։ Այն երկար հետազոտում են հասկանալու, որքանով է իմպլանտը բիոհամատեղելի։ Սարքով ստացված դետալները սկզբնական շրջանում կօգտագործեն փոքր ոսկորների վերականգնման համար։ Այս ասպարեզում բավական մեծ առաջընթաց է գրանցել, քանի որ իրենք ոչ միայն արտադրում են սարքել, այլ նաև ունեն հետազոտական խմբեր, գիտական խմբեր, որոնց հետ իմիջիայլոց նաև համագործակցություն է ձեռք բերվել։ Ավստրիական ընկերության մասնագետը ևս եկել է ինստիտուտ մասնագիտական խմբի հետ վերապատրաստումներ անցկացնելու համար։ Ստերոլիտոգրաֆը արդեն գործարկել են, պարամետրերը աշխատում են ըստ ծրագրային հրահանգների։ Սարքի միացումից մինչև տպագրություն գիտական խումբը լիարժեք տիրապետում է բոլոր նրբություններին։ Ընթացքում, եթե ինչ-որ խնդիրներ լինեն, իրենց աջակցությունը լինելու է, դե մեկ տարվա երաշխիքի մեջ է սարքը, իրանք մեկ տարի պարտավոր են ամեն ձևով սպասարկեն սարքը։ Ի տարբերություն նմանատիպ այլ սարքերի, այս մեկը ծրագրային փաթեթով թույլ է տալիս ազատ աշխատել, այսինքն իմպլանտ ստանալու համար պարամետրերը մասնագետն է ընտրում։ Նորարար գիտասարքերի հնարավորություններին Վիկտորիա Ռստակյանը ծանոթացել էր Մադրիդի ապակու և կերամիկայի գիտահետազոտական ինստիտուտում։ Երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրով գիտական կառույցում իրականացրել էր բիոքայքայվող նորարար նյութերի ուսումնասիրություն։ Ուսումնասիրել ենք մեր տպագրված նմուշների բիոհամատեղելիությունը և բիոքայքայվողականությունը, որոնք բավական դրական արդյունքներ են տրվել, և այժմ նույնիսկ տպագրման է արդեն ուղարկվել այդ աշխատանքը։ Իսպանիայի հետ գործակցությունը նոր փուլ է մտել։ Գիտության կոմիտեի ֆինանսավորմամբ այստեղ ստեղծվել է հեռավար լաբորատորիա։ Նոր սարքը համալրել է նոր ենթակառուցվածքը։ Գիտնականներին կօգնի ոչ միայն հնգամյա ծրագրով իրականացնել նոր հետազոտություններ, այլև տպել նոր իմպլանտներ տարբեր վնասվածքների վերականգնման համար։ Վահե Դավթյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։